Հրետանային հաշվարկը պատրաստվում է ուսումնական խնդրի կատարմանը։ Նախ ստորաբաժանման հրամանատարը հիշեցնում է անվտանգության կանոնների և քայլերի ճիշտ հաջորդականության մասին։ Ու ինչպես ցանկացած գործնական առաջադրանքի դեպքում, այս պարագայում նույնպես յուրաքանչյուր զինծառայողի արագ ու գրագետ գործելու հմտությունից է կախված նորմացույցի կատարման դրական գնահատականը։ Ուշադրություն մեքենաների մոտ մարտի Ես լինելով հրետանավոր մեծ պատասխանատվությամբ եմ ուշադրություն դարձնում մեր առջև դրված բոլոր խնդիրներին, քանով այդ ամեն ինչ է կախված մեր հետագա գործողությունը և գործողությունները մեր հաջողությունները։ Գիտակցելով, որ հրետանին շատ մեծ դեր ունի պատերազմում, մշտապես սովորում և իմ ենթակա անձանց սովորեցնում եմ մասնագիտական և տեխնիկական պատրաստության բոլոր թեմաները և պարապմունքները, որպեսզի բոլորը կարողանան ամեն ինչ անել ճիշտ և ժամանակին։ Սերժանտ Ղարիբյանը հրանոթի հրամանատարն է, զորամասի օրինակելի ու կարգապահ զինվորներից մեկը։ Նրա ղեկավարմամբ հաշվարկը հաջորդաբար կատարում է գործողությունները ըստ պայմանական կոորդինատների որոշում նշանակետերը և զեկուցում պատրաստության մասին։ Բանվար երկրորդ հիմնական հրանոթը նշանակված է նշանակետ 715-ի վրա։ Իմ համար մեծ պատիվ է ծառայել հայրենիքին և ամեն հարցերին ես մոտենում եմ մեծ պատասխանատվությամբ։ Իմ ծառայությանս մեջ առաջին օրվանից ուզեցել եմ ծառայել այնպես, որ իմ զենքին, զինամթերքին ինչ հատկացված է ինձ ռազմական տեխնիկային, տիրապայտեմ գերազանց, մշտապես մեծ պատասխանատվությամբ եմ կատարել իմ առջև դրված բոլոր խնդիրները, քանի որ մեր յուրաքանչյուրի անընդհատական պատրաստվածությունից է կախված մեր բանակի մարտունակությունը։ Ուսումնական առօրյան զորամասում հագեցած է և սա միանգամայն օրինաչափ գործընթաց է։ Մասնագիտական դասաժամերն են ամրապնդում զինծառայողների արհեստավարժությունն ու առաջադրված խնդիրը օպերատիվորեն կատարելու ունակությունը։ Շատ եմ սիրում հրետանու մասնագիտությունը, երբ դարձա հրետանավոր, հասկացա, որ իրականում հրետանավոր դառնալը մեծ պատիվ է, ոնց ասում են, հրետանին պատերազմի աստվածն է։ Այս մասնագիտությունը ամբողջ հրետանավոր աստված, այն շատ հետաքրքիր է, այն շատ պատվաբեր է։ Եվ իմ կարծիքով ամեն մեկը չի, որ կարող է դառնալ հրետանավոր, պահանջում է շատ գիտելիքներ, պահանջում է ուժ, պահանջում է կամք։ Այդ կամքի ուժի և անընդհատ սովորելու մեծ ձգտման շնորհիվ է կրտսեր սերժան Սուքեսյանը ևս համալրել բանակի գերազանցիկների շարքը։ Հաջողության զգրավականը հիմնականում այն է, որ ցանկություն շատ եմ ունեցել սովորել։ Ամենամեծ բանը դա ցանկությունն է, եթե մարդ ունենա ցանկություն, ապա շատ բաներ իր մոտ կստացվի, շատ հաջողությունների կհասնի։ Աշխատում եմ, ջանում եմ ամեն ինչ, որ շատ փորձառու դառնամ։ Առօրյան ասում եմ շատ հագեցած եւ հետաքրքիր շնորհիվ մեր փորձառու հրամանատարների, որվա ընթացքում կատարում ենք մասնագիտական դասընթացներ։ Նարեկը նույնպես զինվորական ծառայության մեջ հաջողության հասնելու իր տեսլականն ունի, այն գիտակցմամբ, որ լավագույն արդյունքի հասնելու համար պետք է կանգ չառնել, անընդհատ կրթվել ու ինքնակատարելագործվել, և որ ամենակարևորն է ծառայել նվիրումով ու կարգապահությամբ։ Ծառայությունը մեծ պատասխանատվություն է ինքնին, ոչ միայն որպես զինվոր, այլ նաև որպես տղա, հետագա կյանքի համար, բանակը վստահաբար պետք է յուրաքանչյուր մարդու։ Ծառայում եմ տարի 3 ամիս, ծառայում եմ մեծ նվիրումով, պատասխանատվությամբ և կարգապահությամբ։ Հայրենիքին ծառայելը ինքնին մեծ պատիվ է և դա ես որպես պարտավորություն չեմ համարում և պարտավորությունը ես զգացում եմ փոխվում առաքելության զգացումով։ Պատրաստ եմ միշտ անձնվիրաբար ծառայել հայրենիքիս և այդ գիտակցումով շարունակում կատարել իմ առաքելությունները։ Զինվորական ծառայության հանդեպ Նարեկի ունեցած վերաբերմունքից ու նկատառումներից դժվար չէ կռահել, նա ևս զորամասի լավագույններից է։ Հայրենիքի պաշտպանի օրինակելի կերպար, որն իր հաջողության գաղտնիքը առաջին հերթին պայմանավորում է լավատեսությամբ և բանակային կյանքի դժվարությունները պատվով հաղթահարելու պատրաստակամությամբ։ Ոչ միայն գործնական, այլ նաև տեսական դասաժամերը տարբեր ստորաբաժանումներում սահուն ընթացքի մեջ են ըստ օրվա կարգացուցակի։ Ծառայության մեջ մանրուկներ չկան, հաշվի առնելով բազմաթիվ մարտահրավերներ, պետք է մեծ պատասխանատվությամբ վերաբերվել մարտունակ զինվոր լինելու յուրաքանչյուր բաղադրիչի, վստահ են կրտսեր հրամանատարները։ Հասկանալով, որ հայրենիքը վեհ արժեք է, հասկանում ես, որ այս երկու տարին պետք է ամբողջ հոգով և սրտով նվիրվես հայրենիքի պաշտպանության գործին և որքան կարում ես ջանքու եռան չխնայես նրա պաշտպանության համար։ Մենք օրեցօր ավելի փորձում ենք ձգտել լինել լավագույնը, որպեսզի կարողանանք պաշտպանել մեր հայրենիքը։ Ուսումնական զորամասում ստացել եմ այս երկու կրծքանշանները։ Մյուսների պես Տիգրանն էլ մեծ հպարտությամբ է ներկայացնում այն բոլոր կրծքանշանները, որոնք ստացել է օրինակելի վարքի և իր մասնագիտության մեջ գերազանց արդյունքներ ցուցաբերելու համար։ Բոլորի համոզմունքն է, բանակից պետք է քաղել առավելագույնը, ոչ միայն որպես հայրենիքի պաշտպան կայանալու, այլև կենսափորձը հարստացնելու և ինքնակրթվելու համար։ Սա է զինվորական երկամյակը պատվով անցնելու նրանց բանաձևը։ Հովհաննես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,